Սեպտեմբերի 19-ին ներկայիս Թուրքիայի տարածքում գտնվող Սուրբ Խաչ եկեղեցում պատրաստվում է անցկացվել պատարակ եւ հակասական տեղեկություններ կան, որոնք ոմանք ասում են պետք է գնալ պատարակին, ոմանք դեմ են։ Իսկ ձեր կարծիքն ընդհանրապես հետաքրքիր է, իմաստ ունի գնալ թե ոչ։ Ինձ թվում է պետք է գնալ, այլ շատ էլ, ինչ որ ասում են 5000 մարդ պետք է լինի, դա մինիմալն է, բայց ավելի լավ կլիներ, որ ասենք շատ լիներ, ինչքան շատ, այնքան ավելի դրական, իմ կարծիքով դա է։ Դե ոչ գնանք էլի, ոնց որ հարամարված լինի։ Հարամար ենք էլի, հասկանում ես։ Հազար ես կգնայի։ Կմաստակցի, քի որ, քի չէ որ։ Գիտեք ինչ, ես հետևում եմ, այո, հետևում եմ լուրերին, թեմային ծանոթ եմ, բոլորիս համար էլ ցավոտ թեմա է։ Բայց գիտեմ, որ երկու կողմն է ինչ-որ ճշմարտություն կա։ Եվ չգնալու, եւ գնալու, եթե մենք գնանք, մենք Տեր պիտի լինենք, չէ՞, մեր պատմական հուշարձան, մեր պատմությանը։ Իսկ գնալն էլ կարծես թե սխալ երևույթ է, ուրեմն մենք ենթարկվենք իրենց։ Ես դժվարանում եմ պատասխանել, որ մեկն է ճիշտ։ Շատ ցավում եմ, բայց դժվարանում եմ պատասխանել։ Երևի քաղաքագետներ ավելի բան իմացեն, ավելի պետք է նրանց վստահել կամ ինչ, չգիտեմ ճիշտ ասած։ Գոնե գիտեք ինչ, որպես պատմական հիշողությունից դրդված կամ տեսնելու, իհարկե, այն ինչ որ կարդում ենք, փոքրուց լսում ենք, իմանում ենք, հետաքրքիր էր գնալ տեսնել, իմ աչքերով տեսնել։ Չէ, բայց ընդհանուր առմամբ ծանոթ չեմ, եթե մեր հայրենի վերաբերում բոլոր սեպտի ներկա լինենք, էդի արդեն ընդեղ կերևա թուրքական դրոշ են դնելու թե ոչ։ Եթե խաչ չկա, իմաստ չկա, ինձ թվում է։ Իսկ եթե մեկ օրով խաչ գտնի, իմաստ։ Դե մեկ օրով էլի չունի։ Եթե մշտական դնենք, հա, եթե չէ, մի քիչ հակասում է, էլի։ Իմ կարծիքի հարց, այո, պետք է գնալ։ Պետք է գնալ։ Այո։ Եվ այդ օրը լամնուր, միշտ պետք է գնալ ընդդեմ։ Թեմային ընդհանուր։ Այո, թեմային ընդհանուր։ Դուք անձամբ գնայի։ Անպայման։ Եթե հնարավորություն ունեմ, ես աճիկով գնայի։ Ոչ միայն, դե ոչ թե գնայի, անպայման։ Նախնարուցուց ներեց։ Վերջնասը մեր հոնը մեր հայրենիքն է։ Ես ուզեի տեսնել ամեն ինչ։ Իմ նախնիների, մեր հայրենիքն է, ոչ նախնիների ու մեր հայրենիքն է։ Ճիշտ եղել եմ այնտեղ, բայց չգիտեմ պատարակին։ Եթե յոգուտ մեզ լիներ, իշխամ ես, այո, անպայման։ Ոչ, իհարկե որ իմաստ ունի, սխալ է, ընդհանրապես սխալ է գնալը։ Հայի համար այս վիճակում այդտեղ գտնվելը սխալ է։ Առաջին հերթին կրոնական տեսակետով, որտեղ եկեղեցի չի դա, դեռ չի օշնվել, դեռ վերաօշնված եկեղեցի չի։ Խաչ չունի, խաչն էլ ժամանակավոր են, իրենք ասել են ժամանակավոր կտեղ։ Սխալ է, ընդհանրապես հայի համար սխալ է, ճշտամի երկրում։ Առաջ իհարկե մեր երկիրն է օկուպացված, բայց առաջում ճշնամի երկիրը, ճշնամի կառավարության կազմակերպած բանին մասնակցել սխալ է այի համար, չէ պետք է մասնակցել։ Մի գուցե ուրիշը, բայց այդ օրը ձևական բնույթ է կրում դա, ձևական բնույթ է կրում, չէ, չէ ուզենա։